Ամբողջ առաջադեմ մարդկությունը տեղի ունեցածը համարում է ցեղասպանություն, որը խլել է ավելի քան 1.5 միլիոն մարդու կյանք։ Դա անցած դարի սկզբի դրությամբ բոլոր հայերի կեսն էր։ Հիշողությունն անջնջելի է, պահանջը վճռական։ Սուրբ Աստվածածին եկեղեցու սրբոց նահատակած պուրակում հանդիսապետությամբ գուգարած թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի կատարվեց սուրբ նահատակների բարեխոսական կարգ եւ ապա ծաղիկների խոնարում հուշաքարին։ Անուն Հոր եւ Որդվո եւ Օգուն Սրբո ամեն, հայր մեր, որ ես սուրբ երիցի ամունքո, երես արքայությունքո, երիցին կամքո, որպես եգիս երկրին, սաց մեր հանապազոր, դու մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոս պարտաբանաս, և մի տանիս մեզի փորձություն, այլ հրգյած մեզի չարեն, զիքոյ արքայություն, եզորություն և պարկ կավիդյանս ամեն։
Ինչ? Պարտո։ Սաներոր դարի ոչրագործության առաջին ցեղասպանության արդյունքում բնաջնջվեց մի ողջ ժողովուրդ։ Սրի տակ ընկավ հայոց մտավորականությունը, ոչնչացվեց 1.5 միլիոն հայ ու մի ողջ ազգի ճակատագիր, այդ օրից փոխվեց։ Ու գաղթի ճամփան բռնած հայերը ծրվեցին աշխարհով մեկ։ Նրանց սերունդն այսօր էլ դատ է պահանջում հայրենազրկության ցավն ու կարոտը ապրած իր ապ ու պապի համար։ Իմ մայրական կողմի եւ տատիկս եւ պապիկս մշեցի գաղթականներ են եղել։ Դա ինձ համար յուրահատուկ հիշատակի օր է, որ պապիկիս պատմածներով հուզվում ենք, գոնե գալիս ենք, որ բոլորն էլ հիշում են, մխիթարվում ենք, կարող ենք տանը մնալ, բայց համընդհանուր մարդկանց հետ մի քիչ ավելի հեշտ է եւ մտածել ոնց պետք է այդ ամեն ինչը տեղը բերենք։ Իմ հնդական պահանջս մեր ծույցով Հայաստանի վերականգնումն է։ Ողջայության պահանջն է, որ ոչրագործությանը արժանի պատիժ լինի։ Գոհար Սիրունյանը Եղեռնի սրբադասված նահատակների սերունդներից է։ Գալ ու գլու խոնարել իր նախնիների համար չկորցնելով ոչ գենետիկ հիշողությունը, ոչ էլ պահանջատեր ոգին, ասում է նա։ Այսօրվա երիտասարդության պայքարի ուժին էլ հավատում է, սակայն ժամանակն է, ցավն ու վիշտը մեր հոգիներում պահելով ավելի կոշտ պահանջի անցնել, ոչ թե անընդհատ սքալ։ Գազանը հայտնվում է այնտեղ, որտեղ թույլ կետեր կան։ Թուրքի գազան լինելն այսօր ավելի քան խոսում է այն մասին, որ նա միշտ նույնն է։ Մեր պահանջը պետք է ավելի կոշտ լինի։ Այս հարցում համոզված են լորեցիները։ Այսօր հայը պահանջում է ոչ թե սուկ անելու ինչ-որ խորուրդ, այլ վրեժի հետ բերելու, աշխարհին ապացուցելու, որ մեր այդ զոհերը, այդ ամբողջ այդ 1.5 միլիոն հայությունը, որ չկա, դրան ժառանգները կարող էին ամբողջ աշխարհը գեղեցկացնել։ Թող շատ նա հայը, որ շատ նա լույսը աշխարհի։ Կանցնի եւս 200 տարի, բայց հայ ժողովուրդը այս ողբերգությունը երբեք չի մոռանա, որովհետեւ ինչպես տեսնում եք, այսօր սովերի հիշատակին հարգանքի մատուցողների մեծ մասը երիտասարդներ են։ Հեսա խոսում է այն մասին, որ այս ողբերգությունը սերնդեսերունդ փոխանցվելու է, հաշվի առնելով այն կարևոր հանգամանքը, որ մենք սրանով պայքարում ենք ընդհանուր ցեղասպանությունների դեմ։ Եվ յուրաքանչյուր հայ մարդ պետք է լինի այն ազատա առաջնակ գծուային այն մարդիկը, ով պետք է պայքարի ամբողջ ազգերի ցեղասպանությունների դեմ։ Եվ իրականում, եթե մենք կարողանայինք ժամանակին ցեղասպանությունը ճիշտ անունը տալ,
ես վստահ եմ ու համոզված, որ երբեք երկրորդ ցեղասպանություն, այսինքն հրեաների ցեղասպանությունը տեղի չի ունենա։ Եվ այն հայտնի խոսքը, որ հնչում էր Հիտլերի բերանից, ով է իսկ հիմա հիշում հայերի ցեղասպանությունը, բնականաբար դրանով ամեն ինչ ասված է, եւ մենք իրավունք չունենք ուղղակի մոռանալու, որպեսզի չթողնենք երկիր մոլորակի վրա երբևիցե ցեղասպանություն լինի։ Եվ սա պայքարի նաև մի յուրօրինակ ձև է։ Միանշանակ մենք չմոռանալով անցյալը, պետք է նայենք առաջ, պայքարենք և պայքարի նոր ճանապարհներ գտնենք։ Պահանջան մարը, նախ վերքը չնայած սպիացել է, բայց երբեք չի մար։ Եվ սկո, եվ հարատևելու օր է, մենք հայերս ընկճվել չունենք կյանքում, ինչ պատահեց, դա մեր մտքում է, դա մեր սրտում է, չի անցնի երբեք, բայց մենք լավատեսոր ենք տրամադրված, պայքարել ենք և պիտի պայքարենք մինչև վերջ։ Դառնամ զոր է հայ հիշողության դիմաց, այն ինչ մեկ տեսանք, դուք չտեսնեք հանկարծ, երկիր, երկիր, քո ցավը հին, որ դաս լինի մեծ աշխարհին։ Ցեղասպանությունն այլևս երբեք չլինի մարդկության գոյության մի մասը, սա է նաև հնչում ամեն մի աղոթքի մեջ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Արենավաքյան, Մոլորակ։